Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այսօր Ստամբուլում ուժեղ երկրաշարժ է տեղի ունեցել։ Թուրքիայի արտակարգ իրավիճակների եւ տարերային աղետների կառավարման վարչության տվյալներով ցնցումները գրանցվել են տեղի ժամանակով 12:50-ին, որի ուժգնությունը կազմել է 6.2 մագնիտուդ։ Ստամբուլի Աթաքյո թաղամասում դրանք զգացվել են բավական հստակ։ Ուժեղ երկրաշարժին հաջորդել են նաեւ ստորգետնյա ցնցումներ։ Թեպետ ուժգին ցնցումներն անցել են, քաղաքում շարունակում է պահպանվել լարվածություն։ Քաղաքի փողոցներում շատ բնակիչներ դուրս են եկել իրենց տներից ու շինություններից եւ սպասում են բաց տարածքներում, հեռու բարձր շինություններից, կռունկներից եւ էլեկտրական սյուներից։ Համացանցում հայտնվել են կադրեր, ըստ որոնց որոշ խանութներում իրեր են թափվել։ Երկրաշարժը ֆիքսվել է նաեւ հեռուստաընկերություններից մեկի ուղիղ եթերում։ Ավերածությունների տուժածների մասին տեղեկություններ առայժմ չկան։